Պարոն վարչապետ, ասել էիք, որ ընտրություններից կարճ ժամանակ անց հանդիպելու եք Ռուսաստանի նախագահի հետ, հունիսի 1-ին էիք նման հայտարարություն արել, բայց արդեն ավարտվեց ամիսը, այդ հանդիպումը լինելու է թե ոչ, եւ եթե կար նախատեսված հանդիպում, որ կողմի նախաձեռնությամբ չեղարկվեց։ Նախատեսված հանդիպում չի եղել եւ երկրների ղեկավարների հանդիպումների կարճ ժամանակ ասածը ինքը մի շաբաթ մի օր չի։ Այսինքն առաջիկայում կլինեն շփումներ, չի եղել նշանակված։ Ձեր հայտարարությամբ պետք է ընտրություններից մոտ մեկ շաբաթ հետո լիներ, ասել էիք հունիսի երկրորդ կեսին։ Չէ, դա ուրիշ թեմայի մասին է եղել եւ դա համենայն դեպս առաջիկայում կլինի, համոզված եմ, հանդիպում։ Օգոստոսին կայանալիք ԵԱՏՄ նիստի շրջանակներում։ Այնտեղ միջկառավարական խորհրդի նիստ է եւ վարչապետերն են մասնակցում, նախագահները չեն մասնակցում։ Կքննարկեք վարչապետի հետ այս պատժամիջոցների հարցը։ Պատժամիջոց բառը ճիշտ չի, պատժամիջոց չկա եւ չի կարող լինել, այլ թեմա կա, բնականաբար կքննարկենք։